Երկրորդ, ասած մեր ոմանք եթե ոչ շատերը կգարձեն, որ եթե մյուսները երկան, այդ բոլոր ռոլերը իրենց պիտի մնան։ Երրորդ, ընդհանրապես ասած կբավականեին հնչագյան գուսակցության, հագատաշնակ և տաշնակցություններ, որ 1939-39 ժամանակաշրջան ավելի դիրող դառն էր։ Թիվով գուսակցականների իմաստով նույնն էին մոտավորապես, երբեմն հնչագյանները լիս ավելի էին թիվով։ Սակայն արդեն չեմ ուզել նորեն տաշնակցական իշխանության տակ մնալ, եթե դուրս եկեին, ասի որ մենք թուրքերու հետ եզուկը կգտնենք և կմնանք։ Բայց մեծամասնությունը հնչագյաններում կամ հագատաշնակցականներում որոշեց եդել և թուրքի լուծին տակ չմնասով, ասում այս տեսակ մարդիկ էին, որ ոն մնացին։ Մնացին, բայց շատ բացեցավ իրենից, հիմա 120-150 հոգի միան կմնա հոն, համարներն իրենց թիվը գուրջանակաճի, որովհետև ասկականներ, դարեկան ուրիշ անդամներ, թուրքիայեն, եվրոպայեն միացյալ նահանգներ, համարը հոն երթան գանցնեն։ Եվ Վաքվ քյուրը Մուսալերան, միակ քյուրն է, որ իբրև հայ մնացած է ամբողջ Թուրքիո տարածքին և գարձեք թանգարանային նմուշումը վերածված է թուրքերը գանձրատանան, հայերը բանի երթան ուխտակնավության Արմենը 80 շրջապտույց կատարած է խումբերով Արևմտյան Հայաստան, Կիլիկիա և այլուր, որով թե 40 Արմեն գազեմ ներառած է Բաքվի, 40 մեջ ներառած է Բաքվի ևս։ Հայախոս են բայց։ Թանգարախոս են։ Նորստերում ծահայրը չի խիլ է, բացի եթե բոլիս կրկված են հայկական բաժա, այս պարկարը կշանագեք Ռուսալերան։ Լավ, ճուրակալ է։ Նկարն է չուչի դիրին։ Նկարները ցույց չի պիտի տա։ Մորցա։ Մորցա, սլայդներ թերածել։